Նպատակը արտահայտության հասնելն է, ոչ թե արվեստի ֆորմատ մեծ հասնելը, էլի արվեստի միջոցով է դա արել, իսկ դա անտեսանելի ու անորսալի է իշխանությունների համար։ Որ Նիկոլը գրեմ, ոչ թե չհասնենք քյարելը։ Չկան պատասխան հետված, առասրանք ենք չեն էլ ասկան դա ինչա, ինչի են ասենք Սերժ Սարգսյանին մեծ ու լուրջ իսկական տորտ նվիրում ծանձյանորվան մարդիկ որան կրան չես։ Հասկանալի չի ինչ բան այդ այս ներկայացնում գրաֆիտիներով, այլ շատ բան էր, մի խոսքով իրենք չեն հասկանում, ակցիոնիզմ ինչ ենք ասենք վարդագույն ներկում դարպասները բանի պարլամենտի Արտլաբի ունիկալությունը դրան էր, որ դա ինքան մեր արվեստ եւ դա հասկանալի չէր իշխանությունների համար, հետեւաբար անորսալի էր, անբռնելի։Արտլաբի քաղաքականության կապը սկսվեց 2008 թվականի մարտի 1-ից հետո գլխավորպես հայ ազգային կոնգրեսի շարժման հետ կապված, ու մեր գործունեությունը այդ ժամանակվանից սկսեց գրել այս ուղիղ քաղաքական ուղղվածություն։ Դրանից մենք առաջի անգամ նախցուց տվենք մեր վերաբերմունքը Հայաստանում այն իրադարձության հետ կապված, որտեղ մեզ մարտի 1-ից հետո 10 զոհեր բախում ընտրությունների կիրակցում։ Հենց ի սկզբանե մեր խնդիրը հենց այդ էր, որ արվեստի խնդիրը դա դիմադրությունն է ներկայ իրավիճակում, ստեղծված իրավիճակում, որ կա մարտի 1-ից հետո մասնակցել իրադարձություններին արվեստի ժամանակակից արվեստի միջոցներով, բացահայտել այն մեխանիզմները, որոնք չերվացող մեխանիզմները, որոնք ստեղծում են բռնապետական կոռուպցիոն ռեժիմները։ Ժամանակին քաղաքական ակտիվություն ունենք փորձում գործածել արվեստի մեջ, վստահություն ունենք արվեստի նկատմամբ, հենց արվեստի միջոցով ենք փորձում այդ ամեն ինչն անել։ Հնարավորինս չափ արվեստի դարձան մասնակցային։ Հանդիսատեսին թողել ոչ թե պասիվ հանդիսատես ու ստեղծագործող հեղինակ մեջ, անընդհատ ներգրավելով մարդկանց քո գործնեության մեջ։ Հիմնական թիրախը հենց արվեստը որպես միջոց օգտագործել մեր քաղաքական հայացքները ներկայացնելու ու իշխանության դեմ ընդդիմադիր պայքարին առավելագույնս ներգրաված լինելու, երկրի համակարգը փոխվի, այսինքն կոչ ենք անում դիմել հենց իշխանապողության, վերցնել իշխանությունը եւ ոչ թե պայքարել թփի, ծառի կամ չգիտեմ թե ուտի։